Դիմավորում ենք անակնկալ երկիչ, հրաշալի երիտասարդ, մի խոսքով, նրա գեղեցիկ կատարումը իսկանուն է ինքը կասի հենց ինքը, գնացինք վայելում ենք գեղեցիկ գործ, Չհասկացա թե ինչպես հայտնվեցիր իմ սրտում, ու սիրեցի ինքեզ, չհասկացա որտեղից, ու չիմացա թե ինչպես հայտնվեցիր իմ սրտում. Սարքից ես կգնա, երկու հատմոն կվահեմ, մեկը լինենք ամբաշա, մեկն էլ աստված մեզ բաշտա, սուտ սարքից ես կգնա, երկու հատմոն կվահեմ, Başta Can Can Bolur is boş boş. Sonsuz
գլինեն կամ բաշը մեկնել ասված ձեզ պաշտ պաշտ Չանիմ հայություն Չան ձեզ հավետանը Հովանի ես Աշատրյան ձեզ սապարությունները Ձեզ հավետանը Չան շնորակալ եմ բոլորից հետ որ Եկել եք այս գեղեցիկ բոլորը միասին ուրախանալու ձեր ցավը տանեմ շատ շնորհակալություն բոլորից իմ հայիցու ձեր ցավը տանեմ ես ձեզ շատ սիրում եմ Ես ակակա Հովհաննես Սասոնդրյան Շանա Բրավո